Բարեցես, սիրելի հարցակիցներ, այսօր ուրախ եմ, որ ինձ հետ կգտնվի Անցմը, այս մութ եւ դժվար ժամանակներում մեջ, որ հանրապետությունը եւ ազգը գաբրի, մեզի հույս ներշնչող եւ ընդառաջ ներշնչող թեմա, ազգային pedagogական եւ ինքնիշխանության, քերիշխանության ճակիրներեն, բարոն Վահե Կասպարյան, ազգային ժողովրդավարական պևերի խորհրդի անդամ։ Բարեցես, բարոն Կասպարյան, ինչպե՞ս եք։ Բարեցես, լավ, դուք ինչպե՞ս եք։ Ինչպե՞ս բոլորը մտահոգ եւ լարված գտնանուսեր իմանցիս համար։ Բարոն Կասպարյան, նախ առաջին անգամ ներողություն մի դեխտրեմ ձեզ մե, որտեւ երկրորդ անգամ լալով իմ մտքիս մեջ ձեր ասածները մեկը գկասկացեի, սակայն առնվազն երկու անգամ եւ վստա շատ ավելի անգամ ձեր ասածները ժամանակ գուկա, որ գտնունիմ, գխոստովանիմ, որ բարոն Կասպարյան ինձ մի ավելի հեռու տեսած է։ Առաջինը իհարկե գիտեք, որ մարդիկ ասում էին, որ մեր վարչապետը արեմոտ դիտեկվի եւ կուշակողը որ այդ մեկը փուչիկ է, իմ արժեվս է այսօր։ Երկրորդ ինձամը բավական զարմանալի եւ անհասկանալի է։ Ընդառաջ ես ուժեղ բարեր օգտագործել չեմ սիրել։ Բիդեսեմ անհետ է, երբոր միգը միտմը գուզե փորձել քնարկել, հովանտագությունը գտեսնե, որ անոր վրա փորձել քնարկել։ Վերջերս Հայաստանի քաղաքական տաշտի մեջ այնպիսի միտքեր արդարադրվեցան անհետ է, որպես որովհետեւ ես անձնապես անկարող եմ քնարկել իրենց անհետության եւ զարմանալության պատճառով։ Ուզեմ ասել, որ ես երբ Լիբանանի հայկական տաղամասերը, որ հայկական քաղաքական մշակություններում ներկև էր, այսինքն Բուրչամուտի շրջան եւ Տելեսազրեկ Տաշնակության կամ Հաջենի եւ Բեդովի հնչակյան մշակության, այսպիսի միտքեր, որ գարդայդվին այսօր Հայաստանի մեջ, ես իհարկե բռնության գոչ չեմ ներ, սակայն եթե Լիբանանի հայկական տաղամասերում այսպիսի միտքեր արդարադվեին, այդ անձը այդ տաղամասերը պետք է հեռանար։ Խոսքս վերջին օրերում արդախորտանի կամ վարչապետի ընդուրաժ որ գսեն շրջապատի զարմալի քաղաքապարներ արդարադրվեցան, որ ինձ համար ուղղակի անհասկանալի էր։ Եվ ինչու գսեմ, որ բարոն Կասպարյանը ավելի հերուկ դեսներ, որտեղ ես բազմիցս սկսեի, որ բարոն Կասպարյան մի քիչ ավելի ջուղներ եք եթե գիշեք, փորձենք համախմբվել, գսեիք աս բոլորը նա հույս են, արեմ մտան մեջ են, գսեի հույս տվեք, սակայն այսօր այս անձիկը, որ ես ցեզի գործորեի, որ իրենց հետ փորձենք քայլ առնել, այնպեսի անհասկանալի, անդրաապանական անհետ բաներ գխոսին, անցնում չեմ իշել, բարոն Գարեն Սարգսյանն էր գարձեն, դուք իրեն մասին գխոսեիք, որ անձամոտ է, ուղղակի անհասկանալի միտքը, բարոն Արման Սարգսյանը ավելի անհասկանալի, վերջին օրերում Խուրշիդյան լրիվ անհասկանալի, եւ չեմ կարելիսել այսքան խոր։ Ձեր գարձիկով այս մարտիկը այս ռոպագանդան ինչու գնեն, մեկը այս ռոպագանդային գավաթա հրամեցեք։ Ես չգիտեմ արդյոք նրանք անկեղծ հավատում են թե չէ, բայց դա չի կարևորը, որովհետև կարևորն այն է, թե ինչ պատճառներով են դա անում։ Հիմա հավատում են, թե ինչ որ խոստումների դիմաց են անում, այնքան էլ կարևոր չի, կարևորը որ անում են եւ շարունակում են անել, սպասարկելով Փաշինյանի, ասել է թե ռուս-թուրքական դաշինքի շահերը։ Հիմա ամեն մեկը միգուցե ունի իր պատճառը, մեկը հավատալով է դա անում, մյուսը ինչ որ խոստումների դիմաց է դա անում, բայց կրկնում եմ, կարևորը որ անում է։ Ես բազմիցս նշել եմ, որ Փաշինյանի համար կարևոր չէ, թե ինքը այդ պատմական ժամանակահատվածում ով է իրեն սատարում։ Հա, եթե հիշենք 2021 թվականը, 22 եւ նույնիսկ 23 թվականը մեծ մասը, այդ ժամանակ նրան սատարում էին, նրա հենարանը ռոբասերժական ուժերն էին, կլաններ, նախկինները, սևերը, պայմանական, հա, այսպես եթե կոչենք։ Հիմա ես ասել եմ, որ քանի որ Արցախի հայաթափումից հետո Ռուսաստանի ռուսական 5-րդ Շարասյան քաշը ազդեցությունը հայ հասարակության մեջ խիստ նվազել է, ապա նրանք այլևս չեն կարող Փաշինյանին մեջ կանգնել եւ հենարան հանդիսանալ։ Հիմա Փաշինյանի համար հենարան է հանդիսանում այսպես կոչված արևմտամետներ, եւ Փաշինյանի համար կարեւոր է, որ ինքը շարունակի իր սև գործը, այն պլանի կյանքի կոչումը, որը որ նրա առջև դրվել է Կրեմլի, Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, որովհետեւ հենց ինքը Փաշինյանը բերվել է իշխանության
այդ պլանը կողմ չեմ Փաշինյանին դերել իշխանության Մոսկվան, Բաքուն եւ Անկարան։ Հիմա շատերը կդիմանան, կասեն Փաշինյանին ժողովուրդն է բերել ժողովրդական ալիքի վրա հեղափոխության։ Այո, հայ ժողովուրդը մասնակցել է 2018 թվականին այդ այսպես կոչված հեղափոխությանը, բայց եկեք չմոռանանք, որ Փաշինյան անձը, Փաշինյան գործիչը տարիներ շարունակ հենց նույն Սերժի ռեժիմի օրոք սկսվել է բուծել այդ քաղաքական գործչին Փաշինյանին եւ նրա շրջապատին։ Բավական է հիշել այսպես կոչված ելք դաշինքը Նիկոլ Փաշինյան, Էդմոն Մարուկյան եւ Արամ Զավենի Սարգսյան, որը 2017 թվականին հայտնվեց խորհրդանում, եւ մենք լավ ենք հասկանում, որ Սերժի օրոք խորհրդանում հայտնվելու համար պիտի լինեիր ռեժիմի համար ընդունելի եւ հաճելի, եւ Կրեմլի համար ընդունելի եւ հաճելի, եւ այն 7%-ը, որը որ նրանք իբր ստացան 17 թվականի խորհրդանական ընտրություններին, իրականում նրանց համար նկարվել էր, նրանց այդ տոկոսը ստեղծել էին արհեստականորեն, նրանց թույլ էին տվել մտնել խորհրդարան, որպեսզի նրանց հեղինակությունը կամաց-կամաց աճեցնեն, որպես իբր կրկնում եմ, արևմտամետ ընդդիմություն։ Եվ մենք հիշում ենք 17 թվականի Նիկոլ Փաշինյանի այսպես բոցաշունչ ելույթները, Նիկոլ Փաշինյան պատգամավորի ելույթները խորհրդարանի ամբիոնից, որտեղ նա քննադատում էր վարչապետ Հովիկին, Մոգին, Հովիկ Աբրամյանին, չգիտեմ, օլիգարխներին, Լխիկին, Մխկին եւ այլն։ ԿԳԲ-ում այսպեսի արտահայտություն կա, նրան համար գրվեց կենսաբանություն։ Այսինքն ԿԳԲ-ն գրեց Նիկոլ Փաշինյանի համար կենսաբանություն, ստեղծեց Նիկոլ Փաշինյան ընդդիմադիր գործչի լեգենդը, որի օգնությամբ հետո պիտի Նիկոլ Փաշինյանի ձեռքերով բարձրացնե իբր ժողովրդական ալիք, որի վրա նախատեսվում էր, այդ ալիքի վրա նախատեսվում էր բերել Կարեն Կարապետյանին, բայց քանի որ դեպքերը զարգացան այնպես, որ ոգևորված լինելով տասնյակ, եթե ոչ 100,000-ավոր հայ մարդիկ դուրս եկան փողոց, եւ այդ ալիքը շատ ավելի հզոր էր, քան Կրեմլը կարծում էր, որ կլինի, Նիկոլ Փաշինյանը կարողացավ իր անձը պարտադրել Կրեմլին։ Հետևաբար Նիկոլին Կրեմլը օգտագործեց ի սկզբանե որպես գործիք ալիք բարձրացնելու համար, հեղափոխության ալիք բարձրացնելու համար։ Բավական է հիշել, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը իր առաքյալների հետ, իր քայլիստների հետ Գյումրիից քայլում էր, գալիս էր Երևան հեղափոխություն անելու, Սերժին մերժելու նպատակով, բերետավորները նրան ոչ միայն չէին ծեծում, բերման չէին ենթարկում, այլև Հ1-ը կամերաներով այդ ամեն ինչը լուսաբանում էր, գովազդում էր եւ այլն։ Հետո նույնը կատարվեց, երբ որ Նիկոլը եկավ Երևան, ռադիոտուն գրավեց, Ֆրանսիայի հրապարակում վրաններ դրեցին, սկսեցին գիշերել եւ այլն, նրանց էլի ոստիկանությունը ձեռք չէր տալիս։ Հետո ժողովրդին փողոց ուղելու հարցում օգնում էր Գազպրոմը, Էլցանցերը, ԵԺԴ-ն, համալսարանները, ուսանողության աշխատողներին կոչ էին անում դուրս գալ փողոց։ Այսինքն Կրեմլը արհեստականորեն ալիք էր բարձրացնում, օգնում էր Նիկոլին եւ ժողովրդին դուրս գալ փողոց, որովհետեւ Կրեմլին պետք էր այս անգամ չակերտավոր հեղափոխության ալիքի վրա Կարեն Կարապետյանին բերել իշխանության, որպեսզի Կարեն Կարապետյանը անի այն, ինչ չկարողացավ անել Սերժ Սարգսյանը, այսինքն Լավրովի պլանը իրագործել, իսկ Սերժ Սարգսյանը պիտի դա աներ 16 թվականին ապրիլյան պատերազմի ժամանակ, որը որ նա չկարողացավ անել, որովհետև Ռոբերտի եւ Ադամի նման քաջ տղաները իրենց կյանքի գնով պահեցին հայոց Արցախը, չենթարկվեցին նահանջի հրամանին, հետո եղավ Սասնաձվերի ապստամբությունը եւ Լավրովի պլանը տապալվեց, 16 թվականին տապալվեց, եւ Կրեմլը որոշեց տեղափոխություն, իշխանափոխություն կատարել Հայաստանում, որպիսի Հայաստանի նոր ղեկավարը նոր ջանքերով լցվի Լավրովի պլանը կյանքի կոչելու։ Ասած այն է, որ
Այո, ժողովրդի մասնակցությունը կար, բայց երբ որ Նիկոլ Փաշինյանը պարտադրեց իր թեկնածությունը Կրեմլին ասելով, որ ինչ է պատահել, որ դուք ուզում եք, որ Կարենը գա Արցախը հանձնի, ես կգամ Արցախը կհանձնեմ, միայն թե տվեք ինձ այդ աթոռը, եւ Կրեմլը համաձայնեց, հիմա ես վստահ եմ, Կրեմլը ասում է, որ շատ լավ ընտրություն էր, իրոք Նիկոլը շատ ավելի ջանասիրաբար արեց, դա միգուցե Կարենը նույնիսկ այդպես չկարողանար անել. Եվ հիմա Նիկոլ Փաշինյանի այսպես կոչված արևմտամետ այս սպասավորները, քաղաքական գործիչները մի ամբողջ բանակ է աշխատում այդ արևմտամետների բանակ. Տիգրան Խզմալյան, Արման Բաբաջանյան, Արամ Զավենի Սարգսյան, Կարեն Սարգսյան նույն ինքը սոցիոլոգը, Սրիստոկը, Արմեն Չիբուխչյանը Լոս Անջելեսից, Հովսեփ Խուրշուդյանը, Արմեն Հովանիսյանը, եւ այլն, Ստեփան Սաֆարյան, Լևոն Շիրինյան, եւ այդ մարդիկ իրականում թե կոչվում են արևմտամետ, բայց սպասարկում են Նիկոլի, Կրեմլի, Բաքվի, Անկարայի շահերը, այն է Հայաստանը պիտի հրաժարվի Արցախից, Հայաստանը պիտի հռչակի ներքա սահմանները լեգիտիմ։ Պատկերացնում եք, իրենց արևմտամետ դիրքավորող մարդիկ պաշտպանում են Ստալինի գծած սահմանները, Ստալինի գծած, բոլշևիկների, Ռուսաստանի գծած անօրինական սահմանները, եւ փրփուրը բերանին մեզ փորձում են ապացուցել, որ այդ սահմանները օրինական են։ Ավելին ասեմ, Հովսեփ Խուրշուդյանը Նոյան Տապանի իր վերջին հարցազրույցում ասաց, որ մենք պիտի ներքա սահմանադրությունը եւ անկախության հռչակագիրը համապատասխանեցնենք օրվա իրողություններին, լեգիտիմություն հաղորդենք եւ այլն։ Այսինքն, ըստ Հովսեփ Խուրշուդյանի, անկախության հռչակագիրը եւ սահմանադրությունը լեգիտիմ չի, որովհետեւ այնտեղ կա հիշատակում հղում հայոց ցեղասպանության, արևմտյան Հայաստանի վրա, ասել է թե հայկական հարցի վրա, այնտեղ կա հիշատակում հղում առաջին հանրապետության վրա, Արցախի մայր Հայաստանի հետ վերամիավորման 89 թվականի դեկտեմբերի 1-ի պատմական որոշման վրա եւ այլն, այլն։ Եվ Հովսեփ Խորշուտյանը փաստորեն շարունակում է Նիկոլի այդ պարտվողական թեզը, որ հայ ժողովուրդ, դու տկար ես, դու թույլ ես, դու պարտված ես, դու պիտի զիջես, ամեն ինչ զիջես, տաս, եւ նրանք դա արդարացնում են նրանով, որ մենք այդ ամենը անում ենք հանուն այս հողակտորի գոնե ինքնիշխանությունը պահպանելու համար, իդեպ ես կուզեի այդ սրիկաներին, այդ վիժվածքներին, այդ թրաշամանուկներին ասել, որ այ ողորմելիներ, դուք չեք հասկանում, որ զիջելով դուք միայն ավելի եք գրգռում թուրքի ախորժակը, որովհետև թուրքը, ադրբեջանցին եւ ռուսը նպատակ են դրել ոչ թե վերցնել Արցախը կամ ինչ որ մի ութը գյուղ եւ մնացած Հայաստանը հանգիստ թողնել, այլ հակառակը նրանք որոշել են նրանց վերջնական նպատակը իսպար վերացնել հայոց պետականությունը, ինքնիշխանությունը որպես այդպիսին, այսինքն Ալիևը նույնիսկ եւ Արաբատ Միրզոյանը, մեր ոչ բարով խերով արտգործնախարարը խոստովանեց, որ Ադրբեջանը նույնիսկ հրաժարվում է արդեն սահմանագծումը կատարել ըստ սովետական քարտեզների, որտեղ Ալիևի համար գոյություն ունի մեկ քարտեզ 1919 թվականի Ադրբեջանի քարտեզը, Ադրբեջանը այն ժամանակ քարտեզ էր ներկայացել ազգերի լիգային, որը ի դեպ մերժվել էր ազգերի լիգայի կողմից, եւ համաձայն այդ քարտեզի Ադրբեջանի մաս են կազմում ոչ միայն հայոց Արցախը, Նախիջևանը, այլև Սյունիքը, Գեղարքունիքի մեծ մասը, Սևանի մի մասը, այսինքն Հայաստանին թողնվում էր մեծահոգաբար 10-12000 քառակուսի կիլոմետր, ինչպես Բաթումի եւ Ալեքսանդրապոլի պայմանագրով, այսպես մի գետոյացված անկլավային պետություն թուրքական աշխարհով շրջապատված, որտեղ հայերը պիտի քարշտային իրենց ճղճին գոյությունը եւ իրավազուրկ ժողովուրդ լինեին այլևս։ Սա է նրանց նպատակը, եւ ես կարծում եմ, որ Հովսեփ Խուրշուդյանը
Daniel Ionisyan'ı, çigirem Aram Zaveni Sarkisyan'ı, Arman Babacanyan'ı, Xızmalyan'ı, Mühsner'ı çen karok sa çı haskanal. Nerenk şat laf sa haskanum en, gitakçum en, parzapes nerenk 33 artsatsi dimats, inchvor turlapayi dimats, inchvor patgamavorakan athori dimats, apaga aispes kochvats arevmtamet khortanum, vorը Nikolը piti ձևավորի իբր արտահերտ ընտրությունների ժամանակ, inchvor խոստումների պաշտոնի գումարի athori dimats, գնում են նման ստորության, նման դավաճանության. Ես պարզապես կուզեի ընկերաբար, չնայած այդ մարդիկ իմ ընկերները չեն, բայց ընկերաբար ուզում եմ վերջի անգամ նրանց ստապության կոչ արեմ եւ խորհուրդ տամ, որ հասկացեք, որ Նիկոլ Փաշինյանը հավերժ չի, շատ շուտով Նիկոլ Փաշինյանը չի լինի եւ դուք խիստ զղջալու եք ձեր բարերի, ձեր քայլերի համար, դուք գլուխներդ կախեք քայլելու Երևանի փողոցներով առնվազն, որովհետեւ եթե լուստրացիայի ընթացքում պարզվի, որ դուք գործակալ եք եղել եւ պատվեր եք կատարել, դուք կրելու եք ձեր արժանի պատիժը, իսկ եթե ոչ, ապա գոնե պարսավանքի եք արժանանալու եւ գլուխներդ կախ կարմիր դեմքերով, ամոթված դեմքերով քայլելու եք Երևանի փողոցներում։ Երիցս անիծված լինեք դուք։ Ես մեր եթերից առաջ լսում եի Արմեն Հովանեսյանի հարցազրույցը Նոյան Տապանին, մինչև վերջերս ես այդ մարդուն հարգում էի, անձամբ ծանոթ եմ իր հետ։ Եվ եթե լսեք, կարծես թե նա ճշմարտություն է ասում, ճիշտ բաներ է ասում, Նիկոլին է դատապարտում, հանդեսանում է, հանդես է գալիս սահմանադրությունը փոխելու դեմ, խոսում է նրա մասին, որ քանի դեռ չկա ապստամբություն, նշանակում է, որ ժողովուրդը լրելյալ համաձայնություն է տալիս, բայց ինքը մեղավոր է այնքանով, որքանով ուղիղ կոչ չի անում ժողովրդին դուրս գալ փողոց, խոսելով ապստամբության մասին, կոչ չի անում ժողովրդին ապստամբել, կոչ չի անում միանալ ազգային ժողովրդավարական բևեռին, ինքը չի միանում ազգային ժողովրդավարական բևեռին, այսինքն ինքը կիսատ ճշմարտություն է ասում, իսկ կիսատ ճշմարտությունը ստից էլ վտանգավոր է, որովհետև մոլորության մեջ է գցում մի ամբողջ ժողովրդի, ես այդ մարդկանց կոչում եմ մի քիչ հղիներ, հղիությունը այնպիսի երևույթ է, որ դու կամ հղի ես, կամ հղի չես, եթե դու մի քիչ հղի ես, ուրեմն դու կիսատ մարդ ես, կիսատ ճշմարտություն կրող ես, այսքան է, ես ճիշտ ասած շատ չեմ մտածում, շատ չեմ մտահոգում այս առնչությամբ, որովհետև ես վստահ եմ, որ այս բոլոր մարդկանց ջանքերը կիսատ են մնալու, շապատը ուրբաթից շուտ է գալու, մոտակա ամիսներին սև կարապ է գալու, Ռուսաստանում այնպիսի զարգացումներ են սկսվելու, որ Ռուսաստանը խրվելու է քաոսի մեջ, եւ Նիկոլ Փաշինյանի իր թայֆայի, իր արևմտամեծ սազանդարների պլանները կիսատ են մնալու, հայ ժողովրդը իր խոսքը ասելու է եւ այդ բոլոր մարդկանց սրբելու, տանելու է, մոռանալու է, քցելու է նրանց պատմության աղբանոց, այսքանը։ Ուրեմն բարոն Կասպարյան, հարցումից մեջ մի մասկավոր փիմաշուկ են, այսինքն դերևս գանուխ գանխաղաս է հարցումը, սակայն հարցումս ձեր գարձիկով այսօրվա վարչապետը ինչ մեխանիզմի պիտի դիմե, որ աստ մեկը արժեք տանի, արդյոք պիտի հանրահավաք կազմակերպե ժողովրդին, եւ արդյոք ադի խիստ վտանգավոր չէ, որտեղ 900 ժողովրդականությունը արդեն դերևս այսօր 700 է, ես կգարձեմ, որ եթե այդ քայլին դիմե գծախողի եւ վերջանանք այս մղցավան չեն, որտեղ իր բարոյական մարդությամբ հստակ կլա, որ իր ձլակիրը չանտացավ։ Եթե այդպեսի քայլան է, Նիկոլը լավ հասկանում, որ ինքը այլևս հանրահավաք չի կարող անել, որովհետև նվազագույն նույնիսկ սատարումը չունի, Երևանի քաղաքապետի ընտրությունները ցույց տվեցին, որ իրականում նրանք ունեն 10-15 առնվազն, լավագույն դեպքում 20% այսպես համակիրների բանակ, Նիկոլից հիասթափվողների քանակը օր-օրի աճում է, օրեկան երևի մի քանի հազար մարդ համալրում է Նիկոլից հիասթափվածների, Նիկոլին ատողների բանակը, Նիկոլը կփորձի երևի սա անել, այսինքն անցկացնելով այս փոփոխությունները խորհրդանում, հետո կառավարությունում, հետո խորհրդանում, սահմանադրական դատարան եւ այլն, բայց սահմանադրության փոփոխությունը ենթադրում է նաեւ համերակվե հանրային քննարկումներ, սահմանադրական դատարանի որոշում, այսինքն ինքը
ռեսուրսների եւ ժամանակ է պահանջում, ժամանակատար գործընթաց է եւ հենց այդ պատճառով է ես կարծում եմ որ կիսատ կմնա եւ նրանք չեն հասցնի ֆիզիկապես չեն հասցնի դա անել, որտեղ իրադարձությունները շատ ավելի արագ կզարգանան եւ լրիվ այլ ուղղությամբ կզարգանան իրադարձությունները։ Մենք կանգնած ենք պատմական դարակազմիկ իրադարձությունների զարգացումների առջև եւ փետրվար մարտ ամիսները դուք կտեսնեք ինչպիսի անսպասելի շրջադարձային կլինեն, առջևում են Պուտինի նախագահական ընտրությունները, որոնք այս անգամ ես վստահ եմ հարթ չեն անցնի, ինչպես նախկինում Պուտինը շատ հարթ սահմաններով կարողանում էր վերընտրվել, վերարտադրել սեփական ռեժիմը, այս անգամ դա չի լինի, որտեղ Ռուսաստանը պատերազմի մեջ խրված երկիր է, օրեկան ռուսական բանակը տալիս է 800-ից 1000 զո, ռուսական բանակի էլիտար ստորաբաժանումները ջախջախված են օտադեսանտային, ռազմածովային, սպեցնազը, էլիտար գնդերը եւ դիվիզիաները ջախջախված են, նրանք ունեն արդեն մոտ 380,000 զո։ Եթե այո, եթե այդքան էլ վիրավորների քանակը գումարենք մոտ 700-800,000 անդառնալի կորուստ եւ արդեն երկրով մեկ աճում են բողոքի ալիք է բարձանում զոհվածների, մայրերի, կանանց բողոքները Մոսկվայում, Պետերբուրգում եւ այլն, Ռուսաստանում օր-օրի վատանում է տնտեսական իրավիճակը, ձվերի խնդիր կա, գնաճ, հավի մսի պակաս, կաթնեղենի եւ այլն, ինֆլացիա, գնաճ, գործազրկություն եւ այլն, աշխատուժի պակաս, ռեգիոնների կեսում, 43 ռեգիոններում ուրեմն այդ կենցաղային խնդիրներ կան, կոմունալ կենցաղային խնդիրներ, կացայատների վթարներ, Աերոֆլոտի օթանավները շաբաթական մի քանի օթանավ վթարային վայրեջք է կատարում, որովհետև սանկցիաների պատճառով չեն կարողանում վերանորոգել, նավթային էմբարգոն արդեն սկսել է գործել ամբողջ թափով, երկրորդային սանկցիաների տակ են ռուսական տանկերները եւ նրանք չեն կարողանում նավթը արտահանել, Հնդկաստանը, Չինաստանը հրաժարվել են ռուսական նավթից, նույնիսկ զեղչված գներով, թուրքական եւ չինական բանկերը վախենալով Ամերիկայի երկրորդական սանկցիաներից հրաժարվել են աշխատել ռուսների հետ, Կիպրոսի օֆշորները փակվել են ռուսների համար, ուկրաինացիները ոչնչացրել են նավթա մշակող խոշոր գործարան Ուստ-Լուգայում, Սանկտ-Պետերբուրգի, այս գիշեր ուրեմն Տուապսեի խոշոր գործարանը եւ այլն, այսինքն կարելի է անվերջ թվել այս խնդիրները, որոնց բախվում է Ռուսաստանը, արդեն սկսել են ցույցեր ռեգիոններում, ծայրամասերում, Բաշկիրիայում, Յակուտիայում, դրանից առաջ Մախաչկալայում, Դաղստանում, լարված է իրավիճակը Չեչնիայում, Չեչնիայի պարտիզանները պայթեցրել էին Ռուսաստանի 70-րդ ուրեմն գվարդիական գնդի շտաբը եւ այլն, Ռուսաստանը մասնատման եզրին, քաղաքական, տնտեսական կոլապսի եզրին, քաոսի եզրին կանգնած երկիր է եւ հենց որ այդ բաղձալի պահը գա եւ այդ չարաբաստիկ պորտալները կտրվի, որ կապում է մեզ այդ մեզ գաղութացնող այդ կայսրության հետ, հայ ժողովուրդը իր խոսքը ասելու է եւ ես կրկին դիմելով մեր սիրելի ժողովրդին ուզում եմ ասել հետևյալը, սիրելի ժողովուրդ, տարածեք այս նյութերը, յուրաքանչյուրը ձեր սոցիալական ցանցերում, ձեր կոմենտներով, լայքերով տարածեք այս նյութերը, խորհուրդ տվեք ձեր շրջապատին, ընկերներին, բարեկամներին, ծանոթներին լսել այս ամենը, բացատրեք, պատմեք այս ամենի մասին, որովհետև շատ շուտով գալու է այն վճռորոշ պահը, երբ որ մենք պիտի ճիշտ վայրում լինենք, ճիշտ ժամին եւ մեր վճռական քայլերով ազատագրենք մեր հայրենիքը, մաքրենք մեր երկիրը ներքին կեղտից եւ այդ պահին տասնյակ հազարավոր գիտակից հայրենասեր հայ մարդի, ով ապրում է ոչ թե ստամոքսով, այլ ուղեղով եւ սրտով եւ ում համար թանկ է իր ապագան, իր երեխայի ապագան եւ մեր հազարավոր հերոս տղաների թափած սուրբ արյունը, պիտի լինի մեր կողքը եւ օգնի մեզ ազատագրել մեր երկիրը։
Օրինակ Արոն Կասպարյան, սակայն եթե օրվա իշխանությունը այս ծրագիրը հարնած դանի, ինչպես հասկացա, ծեր Սալձովը հանրավակ չի պիտի համարձակի, սակայն եթե կամ այս հանրավակի դարպերակը ընդե, կամ այլ լրիվ ձայրայախ կայլով փորձի այս մեկը խորհրդարանով, ազգային ժողովով և սահմանադրական տադրանով անցնե, ազգային շարժումը, ազգային ժողովրդական բևեր, որ այսօր գետնի վրա ամենեն վար, ամենեն հստակ ընդդիմադի ուժն է, այսինքն դինամիկ։ Ինչ պիտի ունենք, որպեսզի մենք իրազերգենք ժողովուրդը, որովհետև այս համատրությունը, եթե ասված մի արած չէ, եթե իսկապես ադիգա գյանքի կոչվի, ես այլ շատ հորետես եմ, գիտեսնեմ Հայաստանի պետականության վերջնական կայքայումը, ազգային շարժումը, ինչ կայլորի պիտի դիմի ժողովուրդը իրազերգի, որ ասված չի արած չէ, անգամ միևս չի խափվի խոստումներեն, գիտենք, որ մենք շատ զորավոր պրոպագանդիստ առջև ենք և հանգարց ինքնասպանություն չընտրեն մեր ժողովուրդը։ Ժողովուրդը թույլ չի տա, ազգային ժողովրդավարական բևերը թույլ չի տա, որ դա տեղի ունենա, և մենք փողոցի մեր պայքարով, քաղաքացիական անհնազանդությամբ, ապստամբելով, մեր ցասումով դա թույլ չենք տա, ես դրան ու վստահեմ, որտեղ Նիկոլ Փաշինյանը հատել է բոլոր կարմիր գծերը, Եվ չկատարված խոստումների առումով, հեղափոխության ժամանակ տրված խոստումների և պատերազմի դավադիր պատերազմը ղեկավարելու առումով և երկիրը տանելով դեպի պատերազմ և հետ պատերազմյան տարիներին իր ապիկարությամբ, որի արդյունքում Արցախը հայաթափվեց և մեր ինքնությունից հրաժարվելու իր աշխատանքով Արարատ լեռից, Ռաֆից և այլն, և ես կարծում եմ սահմանադրության այս փոփոխությունները համբերության բաժակի վերջի կաթիլը կլինեն, որոնք կլցնեն ժողովրդի համբերության բաժակը։ Այնպես որ չի լինելու, թույլ չենք տա և վերջ։ Հասկանալի Վարոն Կասպարյան, այսօր թեև ազգային ժողովրդական բևեր հասկանալի պատճառներով Հայաստան Տաշինքի, այսինքն Ռուսաստանի, իրենք հրճագեն գայլարեն, որ Ռուսաստանի իրենք զինագիստներն են, Հայաստան Տաշինքին հետ լեզու չգտնել հասկանալի է, սակայն վստահաբար այդ ուժի մեջ կան բազմաթիվ հայրենասեր և ազգային դարեր, իրազեք, դուք այսօր Հայաստան Տաշինքին, Հայաստան Տաշնակտության, Անդրանիկ Ձիալոգյանի համագիրներուն և այլն և այլն ինչ խոսք ուզեք ուղել։ Մենք ասել ենք բազմիցս, որ մենք համարում ենք, որ բոլոր քաղաքական ուժերի մեջ, որոնք մեր հետ չեն, որոնք չեն կիսում մեր գաղափարները, այնուամենայնիվ կան հայրենասեր հայ մարդիկ և Քոչարյանի շարժմանի ուժի մեջ կան նման մարդիկ և Դաշնակցության և նույնիսկ ԿՊ-ի մեջ, ես գիտեմ, որ ԿՊ-ի ներսում կան մարդիկ, ովքեր դեմ են սահմանադրական փոփոխություններին, այսինքն մարդիկ, որոնք ինչ-ինչ պատճառով սխալ ընտրություն են կատարել մտնելով այս կամ այն քաղաքական ուժ, Դաշնակցություն կամ Հայաստան Դաշինք և այլն, բայց նրանք հայրենասեր մարդիկ են այնուամենայնիվ և այդ մարդիկ կամաց կհասկանան, թե որն է ճիշտ ուժը, որն է ճիշտ գաղափարը։ Եվ մենք ասել ենք, որ պատրաստ ենք համախմբել բոլոր նրանց հետ, ով կիսում է մեր գաղափարները։ Համախմբումը պիտի լինի ոչ թե ինչ-որ անձի շուրջ, ինչ-որ անհատի օլիգարխի շուրջ, այլ գաղափարի շուրջ, իսկ մենք բևեռում համախմբել ենք ինքնիշխան, ազատ, անկախ, ինքնիշխան, միացյալ Հայաստանի գաղափարի շուրջ, Հայաստան, որը հետամուտ կլինի հայկական հարցի և նրա բաղկացիչ մասը հանդիսացող Արցախի հարցի։ Այնպես որ այն բոլոր մարդիկ, ովքեր կիսում են այս գաղափարը, անկախ նրանից, թե նախկինում որ քաղաքական ուժի մաս էին կազմում, դեռ ուշ չէ, որ նրանք հասկանան և միանան ճիշտ գաղափարները կրող քաղաքական ուժին և իրենց ներդրումը բերեն Հայաստանի ազատագրմանը, դրանով իսկ ուղելով սեփական սխալը և սեփական մեղքերը քաղելով։ Հասկանալի է Բարոն Կասպարյան, գիտեմ, որ այս նյութակիցը խորհուրդը լո պրոֆայլ, այսինքն այդքան հայտարար չէ, սակայն շրջանը առաջ ազգային ժողովրդական բևեռը շատ ողջունելի և հանդուկ են, նախաձեռնությունը արավ համախմբում գարկախոսին տակ։ Այսօր այդ ջանքերը և ջիկերը ուր հասած են, ինչպես հասկացանք, բազմիցս անգամ հայտարարվեցան, որ բևեռը որոշ ուժերի հետ միասին արդեն տեսակություններ կունենա, սակայն լուսարձակ են հերու,
Այսինքն ոչ թե քախնի, բայց անհայտարարը։ Այդ ես ասեմ, որ ես ի սկզբանե թերահավատ էի, որովհետև ես վստահ եմ, որ այն մարդիկ, այն քաղաքական ուժերը, որոնք կիսում են մեր գաղափարները, առանց մեր հատուկ հրավերի, առանց կարմիր խալիների, իրենք կգան եւ կմիանան մեզ, օրինակ Հայաստանի պահպանողական կուսակցությունը եկավ եւ միացավ մեզ, չսպասելով մեր կոչին, մեր հատուկ ինչ-որ հրավերին եւ այլն։ Եվ դրա համար ես ասում եմ, մենք պիտի գնանք մեր ճանապարով, իսկ այդ ճանապարին ով մեզ կմիանա, բարով միանա, մենք միայն ուրախ կլինենք եւ կողջունենք։ Հատուկ հրավեր այլևս ոչ մեկին չի տրվելու։ Հասկանալի է, Բարոն Կասպարյան, դաղամին ժողովրդին ինչ պետք է անել, իհարկե իմ համես միջասալ իմ գալողություններով, գիտեք որ ցենտրամատուջանդակն է ասկան ժողովրդական բևերին, որպես ժողովրդին աս միտքը հասկացնենք, որ օպերային մենք Ադրբեջան հարաբերակին ասկան ժողովրդական բևերը գուսակցական դրոշով չէ, որ այս փոշ շարժումները գնե, այլ միայն երակույներով, այնտեղ է շարժումը ոչ մեկուն չի բանջել, որ դառնա բևերական, բևերացվի, այլ այնտեղ նպատակը վեր գուսակցական է։ Այս միտքն այն մեզի գնացել, ինչ կուզեք ասել։ Գուսակցական դրոշը խոչընդոտ չի եւ խնդիր չի, ազգային ժողովրդավարական բևերը նախ դրոշ չունի, մենք ունենք մեր լոգոն, Հայկ Նահապետի լոգոն, բայց այն, որ մենք մեր հանրահավաքներին այդ լոգոն բռնում ենք, դա ինչ-որ սխալ բան չի, եթե որևէ քաղաքական ուժ գա միանա մեզ իր դրոշով, իր լոգոյով, խնդրեմ, մենք այդտեղ որևէ խնդիր չենք տեսնում, հակառակը ավելի լավ, որքան շատ դրոշներ, կուսակցական դրոշներ լինեն, այնքան ավելի լավ, այնքան ժողովուրդը կտեսնի, որ այնքան շատ են կուսակցությունները, որոնք միացել են այս գաղափարին եւ համախմբվել են։ Այնպես որ եկեք այդ մանրուկների վրա ուշացում չդարձնենք, կարևորը հայ մարդու ֆիզիկական ներկայությունն է հրապարակում, ֆիզիկական ներկայությունը, համախմբումը եւ պայքարի պատրաստակամությունը։ Թե ինչ դրոշի տակ կպայքարի յուրաքանչյուր հայ մարդ Հայաստանի ազատագրման համար, բևեռի դրոշի, թե որևէ այլ դրոշի, դա էական չի, որովհետև ի վերջո մեզ բոլորիս միավորում է մեկ դրոշ եւ դա հայոց երագույնն է։ Հասկանալի է, բայց հիշեցնեմ, որ մենք օպերայում ես ամեն նորները գտնվում, միակ դրոշը, որ տեսած եմ վերջին գոնե մեկ տարին, երակույնն է Հայաստանի Հանրապետության։ Բարոն Կասպարյան, վերջին հարցում շատերը… Այո, ես նորից եմ ասում, Պետրոս ջան, մեզ միացել է օրինակ պահպանողական կուսակցությունը, հիմա արդյոք մենք պիտի պահպանողական կուսակցությանը արգելենք իրենց դրոշներով գալ մեր հանրահավաքին։ Ամենևին ոչ, հակառակը մենք կողջունենք եւ դա ցույց կտա, որ այդ կուսակցությունը եւս միացել է այս պայքարին, որովհետեւ կընկնում եմ մեզ միավորող միակ դրոշը դա հայոց երագույնն է, այդ թվում նաեւ Արցախի մեր հայրենակիցները, այլևս պիտի մոռանան այսպես կոչված անկախ Արցախի դրոշը, որը ստեղծվել էր Լուբյանկայում եւ ԿԳԲ-ի միջանցքներում, որպեսզի Արցախը մայր Հայաստանից բաժանվի։ Մեզ միավորող միակ դրոշը հայոց երագույնն է, կուսակցական դրոշները երկրորդական։ Հասկանալի է, Բարոն Կասպարյան, իմ վերջին հարցումս, շատերը մեջնալ ես լալով գփողոքենք, որ սպիրկը շատ լուր է, այսինքն հազվադյուտ մի քանի անհատական չանկեր են, որ ցանկը պարտածնեն, մեջը Գատոյգոսը, մեջը Բարոն Հարությունյանը գողջունեն իրեն, Վալի Սարգսյանը եւ այլն եւ այլն, սակայն ընդհանրապես գտեսնենք սպիրկի մեջ շատ զարմանալի լրություն։ Ինչպես կմեկնաբանենք սպիրկին, աս մենք ես կգարձեի անցնես, որ սպիրկը պիտի երաս փոդորին իդեմ։ Նույնիսկ այն գուսակցությունները, որ դիմադիր գսեն։ Սպիրկի կառույցները, սպիրկում գործող կառույցները, հիմնականում դաշնակցական կառույցները, այսինքն Հայդատը, Armenian Assembly, Armenian National Անկան, այդ committee-ն եւ այլն, հա, դրանք բոլորը իրականում 30 տարի շարունակ սպասարկել են Կրեմլահպատակ կեղծորակարգ, հայոց ցեղասպանության ճանաչում եւ Արցախի անկախության ճանաչում։ Դա կեղծորակարգ է, որովհետև ինչ է նշանակում ցեղասպանության ճանաչում, եթե դու դրանից հետո պահանջատեր չպիտի լինես եւ հատուցման պահանջ չպիտի առաջ քաշես, այսինքն ցեղասպանության ճանաչումը դարձնել ինքնանպատակ եւ պահանջ, դա սխալ է, դա փակուղի եւ պարտության տանող ճանապարհ է, նույնը վերաբերում է Արցախի այսպես կոչված անկախության ճանաչման պահանջին, այդ կեղծ օրակարգերը
մեր վզին փաթաթվել են Կրեմլի կողմից շեղելու, մոլորեցնելու համար մեր իրական պահանջից, իրական իրավունքներից, այսինքն Հայաստանի ազատագրում, առաջի հանրապետության իրավահաջորդություն, հայդատ, հայկական հարց եւ այլն, եւ դա է պատճառը, որ 30 տարի սխալ ճանապարհով գնալով Սփյուռքի մեր հայրենակիցները հիասթափություն են ապրել եւ մոլորված վիճակում են։ Սփյուռքի այն հատվածը, որը որ միացել է Բևեռին, հակառակը ոգեշնչված է, որովհետեւ տեսնում է իրական պահանջները, իրական նպատակը, հաղթանակի տանող իրական ծրագիրն ու ճանապարհը, Livingstone Group-ի շնորհիվ արձանագրված արդեն շոշափելի արդյունքները եւ այլն, եւ ես Լոս Անջելեսից վերջերս վերադառնալուց հետո շատ ոգևորված եմ այդ առումով, որտեղ տեսնում եմ, որ Սփյուռքի գոնե այն հատվածը, որը որ կիսում է մեր գաղափարները, դուրս է գալիս այդ հիասթափությունից, այդ հուսալկությունից եւ հասկանում է, թե որն է ճիշտ ճանապարհը եւ ճիշտ նպատակները իրավունքները։ Սա է կամաց-կամաց Սփյուռքն է կակտիվանա եւ մենք Սփյուռքում էլ կտեսնենք այն զարթոնքը, որը լինելու է շուտով Երևանի հրապարակը։ Իհարկե շատ խոսվեցա, հարցումը պիտի չհարցնեմ, միայն ուզեմ ողջունել ասկային ժողովրդական բերվերը, որ իր խիստ համեստ կարողություններով ֆինանսական այս մեկը բան չէ, միլիոնավոր դոլարներ, սակայն ասկային ժողովրդական բերվերը, որ շատ համեստ է իր ֆինանսական կարողությունները, ասկային efficient, ասկային ուժեղ կորձ, արդյունավետ կորձ դարձնել Սփյուռքի մեջ։ Պարոն Կասպարյան, շնորհակալ եմ, որ իմ հարցումները սպասարկեցիք, ես այսօր ասեմ, որ դիմորալիզե վիճակի մեջ եմ, սակայն դուք ինձ հույս կներշնչեք, եթե ովը մեխ խոսք ունի, խնդրեմ ձեզ դաշտ ազատ հրամեցեք։ Ես ուզում եմ ասել հետեւյալը, որ եթե հիշենք անցած տարվա հունիս ամիսը Պրիգոժինի արշավը դեպի Մոսկվա, որը ոչ մեկ չէր սպասում, չէր կանխատեսում, բայց շատ անսպասելի մենք դա տեսանք, եւ Պուտինյան ռեժիմը մազից կախված վիճակում էր, նույնը լինելու է հիմա, բայց այս անգամ արդեն այն ավարտվելու է Պուտինյան ռեժիմի տապալմամբ, ամեն ինչ լինելու է շատ անսպասելի, շատ անակնկալ ձևով, եւ զարգացումները լինելու են շատ արագ, փլուզումային սցենարով։ Մենք պիտի պատրաստ լինենք դրան, ճիշտ պահը որսանք, եւ հենց այն պահին, երբ որ Կրեմլում խառնակ վիճակ է, մենք մեր քայլը այստեղ անենք, այսինքն հաղթանակի երեք պայմաններն են խառնակ վիճակ Կրեմլի ներսում, կայց Երևանի հրապարակներում եւ աջակցություն արեմուտքի կողմից։ Աջակցություն արեմուտքի կողմից կլինի, ես դրանում որևէ կասկած չունեմ, որովհետեւ հենց այն պահին, երբ որ արեմուտքի մեր գործընկերները ԱՄՆ-ի Եվրոպայի գործընկերները տեսնեն, որ հայ մարդը, հայ ժողովուրդը Երևանի հրապարակներում պայքարում է սեփական ապագայի համար խաղաղ, բայց անհնազանդության մեթոդներով, իրագործելով իր իրավունքն ու պարտականությունը, որովհետև ԱՄՆ-ի երրորդ նախագահ Թոմաս Ջեֆերսոնը ասում էր, when injustice becomes a law, resistance becomes duty. Երբ որ անօրինականությունը դառնում է օրենք, անարդարությունը դառնում է օրենք, դիմադրությունը կամ ապստամբությունը դառնում է պարտականություն։ Եվ արևմուտքը կսատարի հայ ժողովրդին, որտեղ կտեսնի, որ հայ ժողովուրդը կոտրված չէ, պարտված չէ, հայ ժողովուրդը ուզում է ազատ երկրում ապրել, ինքնիշխան երկրում ապրել, դավանում է այն արժեքները, ժողովրդավարական այն արժեքները, որոնք դավանում է հենց ինքը արևմուտքը եւ այլն, եւ արևմուտքը արդեն հասկացել է, որ Նիկոլ Փաշինյանը դա Հայաստան չէ, Նիկոլ Փաշինյանը դա հայ ժողովուրդ չէ, միակ բանը, որին սպասում է արևմուտքը, հայ ժողովրդի ցասումը, զարթոնքը, քայլը Երևանի հրապարակներում։ Այնպես որ հաշված ամիսներ անց առաջի հարաբերությունը վերածնվելու է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Կասպարյան, միայն ինձ արդեն շատ փոքր մեջբուրում, որ ձեզ հետ մեկ կետի մեջ համացան չեմ։ Իմ դարձիկով այսօր իշխանությունները ոչ թե ունի 12 կամ 15 կամ 20, օրվա իշխանություններ հազիվ ունի 900, ես դիրեկտ գոչեմ 900, 9%, եւ գարձեմ, որ այսօր 7-8%, ասիկա դիտ մենք շատ լավադես կտեսնենք։ Պարոն Վահե Կասպարյան, նախքան բագերս ձեզ ուզեմ ողջունել ասկային շարժումը, ասկային ժողովրդական բևեռը, եւ սիրտես մաղթելով, որ 2024-ը լա այն դարին, որ բևեռը իշխանության ասնի, ոչ թե որտեղ բևեռին նպատակը իշխանությունն է, այլ որ բոլոր ասկային առողջ մնացով հայերուն համար գենսականի, որ մենք մեր Հայաստանի մենք ինքնիշխանությունը, գերիշխանությունը վերակտնենք, որպեսզի մենք մեր ճակատագրին դեր դառնանք,
Շնորհակալ եմ բարոն Վահե Կասպարյան։ Այո, ես քաղաքական պայքարի մեջ մտել եմ ոչ թե իշխանություն, աթոռ, պաշտոն ստանալու գրավելու համար, այլ որովհետև Հայաստանը զախտված է եւ ես չեմ կարող հանգիստ զբաղվել իմ գործով, իմանալով որ երկիրս կանգնած է լինել չլինելու մարտահրավերի առջեւ։ Ես մտել եմ քաղաքական պայքարի մեջ, որտեղ մեզ Վարուժան Ավետիսյանի պես վարչապետ է պետք, Ժիրայր Սեֆիլյանի պես պաշտպանության նախարար եւ Արա Պապյանի պես արտգործ նախարար է պետք։ Երբ որ ես տեսնեմ, որ երկիրը տեր ունի, երկիրը արդեն կանգնած է զարգացման եւ բարգավաճման ճանապարհին, ես հանգիստ խղճով, ուրախ սրտով եւ բաց ճակատով կվերադառնամ իմ սիրած գործին, սրտային վիրաբուժության։ Շնորհակալություն։ Իարգե մենք չենք թողելու եւ ընդդեմ որ դառնանք առողջապահական նախարար։ Շնորհակալ եմ Արոն Կասպարյան։ Շնորհակալություն, տեսնեմ։ Տեսնեմ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։